Վերջին օրերին ակտիվացել են ազգային ժողովի արտահերթ ընտրություններն առանց ընտրական օրենսգրքի փոփոխությունների անցկացնելու մասին խոսակցությունները։ Դա սակայն անընդունելի է, եւ ահա թե ինչու։ Քաղաքական ճգնաժամի լուծման համար անհրաժեշտ են ընտրություններ, որոնց ժամանակ կլինի ոչ թե վարչատնտեսական ռեսուրսների, այլ քաղաքական մրցապայքար, որի ժամանակ նորմալ քաղաքական ուժերի հնարավորությունները նեապես կաճեն։ Սերժ Սարգսյանի իշխանության օրոք գրված ընտրական օրենսգիրքն ամբողջությամբ հենց ռեսուրսների մրցապայքարը խրախուսող փաստաթուղթ է։ Հենց այդ պատճառով մշակվել ու արդեն իսկ խորհրդարանում շրջանառվել է այդ օրենսգրքի լրջագույն փոփոխությունների փաթեթը, որի ընդունումը կապահովի ռեսուրսների մրցակցության նվազումը հոգուտ քաղաքական մրցակցության։ Նախագծով հանվում է չարաբաստիկ ռեյտինգային ընտրակարգը, հստակ սահմանափակվում են վարչական ռեսուրսի կիրառման հնարավորությունները, օլիգարխները զրկվում են իրենց քարոզարշավի համար մեծ ներդրումներ անելու հնարավորությունից, իսկ այդ արգելքի շրջանցման ուղիները խստորեն փակում են։ Բացի դա, էապես կանոնակարգվում է մեդիայի աշխատանքը, ապահովելով հավասար լուսաբանում, իսկ բազում այլ մեխանիզմներով նվազեցվում է վարչատնտեսական ռեսուրսների մրցապայքարը։ Այլ կերպ ասած, փոփոխված ընտրական օրենսգրքով էապես մեծանում են նորմալ ու մեծ փողերի կամ մեդիա ռեսուրսների չտիրապետող կուսակցությունների ընտրվելու հավանականությունը։ Ընդ որում, քանի դեռ շատերը պնդում են, որ օրենսգրքի փոփոխությունները ենթադրում են ընտրությունների 6 ամսով հետաձգում, նշենք, որ որևէ տեղ նման նորմ չկա։ Հակառակ դեպքում 2018 թվականի աշնանը ընտրություններից 40 օր առաջ Իմ քայլը, ԼՀԿ-ն եւ ԲՀԿ-ն ու քաղաքացիական հասարակությունը միասին չէին փորձի փոխել ընտրական օրենսգիրքը։